Ադրբեջանցիները դարձյալ կրակել են խնածախի ուղղությամբ նախօրեին երեկոյան։ Տեղեկությունը Հայաստանի պաշտպանական գերատեսչության մամուլի ծառայությունն է հաստատում այսօր։ Կրակոցի հետևանքով վնասվել է բնակելի տան տանիքը, ըստ հայտարարության տուժածներ չկան։ Ադրբեջանական կողմին կոչ են կանում հետաքննել խնածախի բնակելի տան գնդակոծման փաստը եւ հանդես գալ հրապարակային պարզաբանումներով։ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը այս հայտարարությունից ժամեր չանցած ստիպված եղավ նոր հայտարարություն տարածել, հերքելով ադրբեջանական հերթական մեղադրանքը, թե մերոնք են այսօր առավոտյան կրակ բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Այս իրադարձություններին նախորդել էր Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի այն հայտարարությունը, որ Հայաստանը խնդրել է Բաքվին դիվանագիտական ճանապարհով տվյալներ տրամադրել Ադրբեջանի հայտարարած հրադադարի խախտումների մասին։ Հայաստանը դրանք հետաքննել ու փոխանցել է Ադրբեջանին, իսկ Հայաստանի հայտարարած ադրբեջանական խախտումների վերաբերյալ էլ Հայաստանն է Բաքվին տվյալներ տրամադրել։ Ակնկալվում է մանրամասն հետաքննություն։ Երևան եկած տվյալների հետաքննությունը հայկական կողմն ավարտել է։ Եվ պարզել է, որ ընդհանուր առմամբ այդպիսի խախտումներ չեն։ Հրադադարի խախտումների վերաբերյալ տեղեկությունների փոխանակումը հնարավոր է, ասում է ռազմական փորձագետը։ Տեսանկարանող սարքերը կարող են ֆիքսել, որ օրինակ կրակ եղել է։ Այսպես ասենք, որևէ կողմից կրակ բացելու փաստը միայն հնարավոր է արձանագրել։ Ժամանակակից պայմաններում շատ հեշտ է, որ ասենք այդ նույն տեսանկարանող միջոցները, որոնք տրված են կամ օդավարիկով այդ հնարավորություններ կա, իսկ իրանք սայնսերների միջոցով որ կարող են ոչ թե մշտապես այդ ինչ-որ մի կողմով ասենք կրակոցի հնչեցինք համաչափես ուղղում այդ կողմերն սկսվում են դա կարող է բայց զուտ միայն փաստը արձանագրվի, որ реալիզացիա կրակոց։ Այստեղ սակայն առաջ է գալիս արդյունավետության հարցը, միայն կրակոցի պահը արձանագրել է իրավիճակը ճիշտ ու ամբողջովին բնորոշելու համար բավարար չէ, որովհետև ըստ փորձագետի դժվար կլինի արձանագրել, թե որ ուղղությամբ է եղել կրակահերթը, ինչ օբյեկտ է թիրախավորվել։ Այստեղ հիշենք, Հայաստանի պաշտպանության փոխնախարարը ապրիլի կեսին նշում էր, որ ադրբեջանական կրակոցները անհասցե են, ոչ նշանառու։ Հիմա սակայն պաշտոնապես հրապարակվում են լուսանկարներ խոցված տան տանիքից։ Այսպիսի դեպքերը հաստատելու, պարզորոշ փաստագրելու համար անհրաժեշտ կլինի կողմերի սերտ փոխգործակցությունը, օրինակ փամփուշտների փոխանակման միջոցով, ասում է ռազմական փորձագետը։ Համապարությունից դուրս վիճակը էլ է ինչ պետք է անեն, կրակած փամփուշտները դերից պետք է գտնեն այն հardարակու էքսպերիենս դեր զենքերի բալիստիկ հետազոտություն անցկացնել, որ տեսնեն այդ զենքից կրակել են, թե չէ։ Ին տեսանկյունից խոսքը ասենք թե ինչ-որ տեսանկարահանող սարքերի միջոցով դնել երկու կողմում են, նրանց միջոցով վերանել, թե լավ կրակոցներ թե չէ։ Դուք միայն փաստը կարող արձանագրել, որ կրակոցը պետք է մտնել Իսկ նմանատիպ հետաքննություն կարելի է անցկացնել միայն այն դեպքում, երբ կողմերից երկուսն էլ տրամադրված են կառուցողական համագործակցության ու ձգտում են արդար հետաքննության, նպատակ չունեն կրակելու մասին կեղծ մեղադրանքներով, ապա տեղեկատվությամբ ու քարոզչությամբ քաղաքական հարցեր լուծել։ Փորձագետները համոզված են, հատկապես ադրբեջանական կողմի հետ դժվար է այս գործը արդյունավետ ավարտին հասցնել։ Տիգրան Գուրգենյան, ժամը լրատվական։